Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը գլխավոր դատախազին կոչ է արել փակել ամերիկյան ընտրություններին Ռուսաստանի միջամտության առնչվող գործը։ Օգոստոսի 1-ին Թվիթերի իրեջում Թրամփը գրել է, որ դա ահավոր իրավիճակ է և գլխավոր դատախազ Ջեֆ Սեշնզը պետք է վհուկների որսի կեղծարարությունը փակի հենց հիմա, քանի դեռ այն չի շարունակել սևացնելու մեր երկիրը ապագայում, գրել է նա։ Ռուսական դավադրությունը Թրամփի քարոզարշավի հետ պատմության մեջ ամենահաջողված տոտալ խաբեությունն է, ընդգծել է նա։ Թրամփի հայտարարություններից մեկ օր առաջ Վիրջինիայի դաշնային դատարանում մեկնարկել է նրա նախընտրական շտաբի նախկին ղեկավար Փոլ Մանաֆորթի դատավարությունը։ ԱՄՆ-ի 2016 թվականի նախագահական ընտրություններին Ռուսաստանի ենթադրյալ միջամտությունը հետաքննող հատուկ դատախազ Ռոբերտ Մյուլլերի քննչական խումբը Փոլ Մանաֆորթին մեղադրում է տասնյակ միլիոնների դոլարներ թաքցնելու հարկեր չվճարելու մեջ։ Դատական լսումների բացմանը մեղադրող կողմի ներկայացուցիչը ասել է, որ Մանաֆորթը ճոխ կյանք է վարել, թանկարժեք տներ և ավտոմեքենաներ է գնել, 500,000 դոլար է ծախսել հագուստների վրա, իսկ ձեռքի ժամացույցը 21,000 դոլար արժե։ Դատարանի դահլիճում գտնվող այս մարդը կարծել է, թե օրենքը իր համար չէ, ոչ հարկեր կան, ոչ բանկային օրենքներ, ասել է Ռոբերտ Մյուլլերի թիմի դատախազ Ուզո Ասոնեյը։ Նա մասնավորապես նշել է, որ Ուկրաինայի նախկին նախագահ Վիկտոր Յանուկովիչի համար քաղաքական խորհրդակցությունների դիմաց ստացած 60 միլիոն դոլարի մեծ մասից Մանաֆորթը հարկեր չի վճարել։ Արտասահմանյան բանկերի 30 հաշվեհամարներում թաքցրել է իր գումարները։ Փոլ Մանաֆորթի փաստաբանը իր պաշտպանյալին բնութագրել է փորձառու և հաջողակ քաղաքական խորհրդատու, ով ամենօրյա աշխատանքները, հարկային հայտարարագրերը, հարկային պարտավորությունները վստահել է իր օգնական Ռիքի Գեյցին, իսկ վերջինս դավաճանել է նրան։ Նշեմ, որ Ռիքի Գեյցը անցած փետրվարին իրեն մեղավոր է ճանաչել և ակնկալվում է, որ այս դատական լսումներում կարող է լինել առանցքային վկաններից մեկը։